Ես արդեն Երևանում եմ, բոլոր արցախցիների պես, հայրենազուրկ ու սրտաբեկ, բայց չկոտրված։ Այս մասին իր Facebook-յան էջում գրել է ԱՀ նախկին ՄԻՊ Արտակ Բեգլարյանը։ Առաջինը եկա Եռաբլուր, մեր հերոսներին շնորհակալություն ու ներողություն ասելու, այնուհետև Մայրաթոր Սուրբ Էջմիածին, Արցախի համար համազգային աղոթքի։ Հաջորդիվ կմեկնեմ արցախցի փախստականներին ընդունելու կետ, որպեսզի ես էլ իմ ներդրումն ունենամ ժողովրդի ստառապանքները մեղմելու գործում։ Անցյալի ու ապագայի վերաբերյալ իմ կարծիքն ու մոտեցումները կներկայացնեմ առաջիկայում համապատասխան պահի ու ձևաչափով, գրել է նա։